Բարև ձեզ, բարեկամներ, բաց TV-ին շարունակում է իր ծրագրերը եւ այժմ արդեն բաց օրը ծրագրի տաղավարում մենք հյուրընկալել ենք մի անձնավորության, ով նույնպես ավանդաբար ամեն շաբաթ մեր ցանկալի հյուրն է, իսկ հաճախ նաեւ ինքը ունի իր եղերակային ծրագիրը, դե կրայեցիք խոսքը Հայաստանի քաղաքագիտների միության նախագահ, քաղաքագիտության դոկտոր, քաղաքագետ Մայա Հովանիսյանի մասին է, բարև ձեզ. Բարև ձեզ. Պարոն Հովանիսյան, ամառ է, շոգ է, դժվար է, բայց տեսնում եք, զարգացումները գնում են, չենք ասում թեժ աշուն, այլ թեժ ամառ է։ Իրադարձությունները չեն հարցնում, ոչ թեժ աշուն կամ գեր տակ ամառ, իհարկե։ Դե հաճախակի մեր ծրագրերում հոլովում է, որ Հայաստանի, այսպես բաց տեքստով անգամ, Հայաստանի ապագան կապված է ռուս-ուկրաինական հակամարտությունում, Ռուսաստանի ջախջախումից, եթե հանկարծ այն ջախջախվի կլինի մի ուրիշ պատկեր, եթե Ռուսաստանը ակտի մեկ այլ պատկեր, բայց քաղաքագետները ունեն իրենց մոտեցումները, ես գիտեմ նաև, որ դուք այդ հարցի նկատմամբ ունեք ձեր շատ ինքնատիպ մոտեցումը։ Չէ, ես չէի ասի, որ դա այն հարցն է, որի շուրջ կարելի է եւ պետք է բանավիճել, բայց ցավոք սրտի մեզանում այդ կարգի դիսկուրսները դարձել են, ես կասեի, այսպես գերիշխող, եւ դա ցավալի է, ցավալի է, ինչու, որովհետեւ երբ քո ապագան կապում ես մեկ ուրիշի պարտության կամ հաղթանակի հետ, իսկ այդտեղ մոտեցումները տարբեր են, որտեվ պրո-ռուսաստանյան գործիչները ասում են, որ եթե Ռուսաստանը չհաղթի, պարտվի, Հայաստանը կկործանվի, պրո-արևմտյան գործիչները ասում են, որ եթե Ռուսաստանը չպարտվի, Հայաստանը ապագա չի ունենա։ Վերջերս նույնիսկ առաջի լրատվականում այդպիսի հարցազրույց տվեց մեր գործընկերներից մեկը, որը մոտավորապես այսպես է վերնագրված. Ռուսաստանի ջախջախումից է կախված Հայաստանի ապագան։ Ահա, պարոն Շիրինյանի հայտնի հարցազրույցի մասին է խոսքը։ Այո։ Բացահայտ այնտեղ ասվում է, որ մենք պետք է ուղղակի այստեղ կոմունալ մոտեցում որդեգրենք եւ մեր հույսերը, մեր պատկերացումները մեր երկրի ապագայի մասին կապենք Ռուսաստանի սպասվելիք պարտության հետ։ Որքանով է այդ պարտությունը սպասվելիք, որքանով է այդ պարտությունը հավանական, դա առանձին հարց է։ Բայց անկախ այդ բանից, վայ են երկրին, որի քաղաքական վերնախավը, սեփական երկրի ապագան կապում է այլ երկրի հաջողության կամ անհաջողության հետ։ Վայ այդ երկրին, դա դժվարության դրսևորում է, եթե դու քո երկրի ապագան կապում ես մեկ ուրիշ երկրի բարեգամ կամ թշնամի, կարևոր չի, պարտության կամ հաղթանակի հետ։ Ես այդ առումով չեմ կիսում ոչ ռուսամետների, ոչ արևմտամետների տեսակետը այն մասին, որ ռուսամետների դեպքում ասում են, եթե Ռուսաստանը չհաղթեց, մենք կորած ենք, եթե Ռուսաստանը պարտվի, մենք կտապալվենք, իսկ արևմտամետները ասում են, վայ, եթե Ռուսաստանը հաղթի, մենք կտապալվենք, եթե Ռուսաստանը չպարտվի, մենք ապագա չունենք։ Երկու դեպքում մենք տապալում ենք։ Երկու դեպքում էլ այս երկու հոսանքներն էլ իմ կարծիքով դեստրուկտիվ են, իմ կարծիքով հակադրված են, կամա թե ակամա հակադրվում են ազգային, հայաստանյան ազգային շահը պաշտպանող անհրաժեշտ մոտեցումներին։ Իսկ որոնք են այդ մոտեցումները։ Դու պետք է
քո երկրի ազգային շահերի պաշտպանությունը կառուցես այնպես, որ ապահովագրված լինես ձախողումներից միջազգային իրադարձությունների այս կամ այն զարգացումների պարագայում։ Այն ինչպես Թուրքիան է անում։ Ինչպես Թուրքիան։ Մենք մեր դիվանագիտությունը զրոյական է։ Մենք 30 տարվա մեջ այստեղ նստած էր մեր քաղաքագետներից մեկը, ասում էր դրա մասին մեր երկխոսության ժամանակ, ես ասում եմ, և այդ գնահատականները հնչում են, բայց պատճառը որն է, հենց այդ պատճառով, որ մենք միշտ կապել ենք, մենք միշտ կենտրոնացել ենք ինչ-որ մի տարբերակի վրա, մենք չենք հաշվարկել, թե ինչպես ենք վարվելու, եթե լինի այսպես, այս ուղղությամբ զարգանան դեպքերը, եթե իրադարձությունները զարգանան մեկ այլ ուղղությամբ, այսինքն մենք չենք նայել դիտարկել սցենարները, մեր արտաքին քաղաքականությունը տարապես լուրջ քաղաքագիտական, աշխարհաքաղաքական վերլուծությունների վրա չի հիմնվում, այ Թուրքիայի քաղաքականությունը միշտ հիմնվել է այդպիսի վերլուծությունների վրա։ Առաջի համաշխարհային պատերազմում էլ, երկրորդ համաշխարհային պատերազմում էլ Թուրքիան պարտված երկիր էր, Թուրքիան ոչ թե հաղթողների կողմից էր, այլ պարտվողների, բայց կարողացավ ճիշտ ժամանակին միանալ հաղթողներին, գտնել ճեղքեր հաղթողների ճամբարում և սեփական ոտքի տեղը անել այնտեղ, այդ ճամբարում։ Ես ասեմ, որ առաջի համաշխարհային պատերազմից հետո Թուրքիան պարտվել էր, բայց կարողացավ այդ քաղաքականության միջոցով կարողացավ իր շահերը պաշտպանել։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նա Թուրքիան ճարպկորեն կարողացավ միանալ հաղթողների այն արևմտամետ կոալիցիային, ուրեմն պետություններին, որոնք հետո ձևավորեցին ՆԱՏՕ, Հյուսիսատլանտյան բլոկ։ Թուրքիան իր ճակատ-բախտը չի կապել երբեք մեծ հաշվով այս կամ այն տիրության, հաջողության կամ անհաջողության հետ, որովհետև միշտ վարել է սուվերեն քաղաքականություն, իր սեփական ազգային շահերը պաշտպանելու միտված քաղաքականություն, ինչը նաև այդ փորձառությունը փոխանցել է Ադրբեջանին։ Ադրբեջանը նույնն է անում, Ադրբեջանը կարողանում է երկու աթոռների վրա տեղավորվել, Ադրբեջանը կարողանում է իրականացնել այն կոմպլիմենտարիզմը, որը մենք ընդամենը հրճակել էինք, բայց գործնականում դրան չհետևեցինք։ Այո։ Եվ այսօր էլ թե արևմտամետները, թե ռուսամետները, ռուսաստանամետները միասնական են մեկ հարցում, երկուսն էլ պահանջում են, որպեսզի մեր արտաքին քաղաքականությունը լինի միակողմանի, մեկ ասում այս կողմը, այս կողմը պետք է գնանք, մյուս ասում այն կողմ, բայց ոչ ոք չի ասում պետք է գնանք մեր սեփական հայկական ազգային ճանապարով, այո, մեր շահերից ելնելով, ոչ թե մեր ուրեմն հետարքրությունները կամ մեր ապագան կապելով օտարի հաջողության կամ անհաջողության հետ։ Շատ հետարքիր է, գիտեք։ Սա շատ կարևոր հարց է, և իհարկե, իսկ հիմա կարող ենք իհարկե խոսել արդեն, եթե իհարկե ձեզ կհետարքրի, թե արդյոք կանխորոշված է Ռուսաստանի պարտությունը, որ այսօր մենք վերցնենք և ամպագորգոր բացահայտորեն կանգնենք և հայտարարենք, որ մենք համակրում ենք Ուկրաինային, մենք Ուկրաինայի կողմից ենք։ Կանխորոշված է։ Տեսեք, իրականում
Դուք հայտնի YouTube-ում կա այդ տեսագրությունները, որտեղ գորշ գայլերը ընձգորում եւ ադրբեջանական գորշ գայլեր, ադրբեջանի զինանշանով կրծքների վրա եւ Թուրքիայի զինանշանով կրծքների վրա կռվում են Ուկրաինայում ռուսների դեմ։ Ռուսների դեմ, այո։ Եվ ցույց են տալի այդ հայտնի իրանց նշանը եւ արտահայտվում են բոլորը գիտեն, դա նույնիսկ ցուցադրել պետք չի, որովհետեւ բոլորը տեսել են այդ կադրերը, իմիջիայլոց դրանք հրապարակել են այդ տեսահոլովակը հրապարակվել է իրանական մամուլում։ Իրանական լրատվամիջոցներն են այդ նկարահանումները հրապարակել, շրջանառության մեջ դրել։ Հասկանում եք, այսինքն գորշ գայլեր այնտեղ ներկա են, բայց եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը իրենց քարոշության մեջ շատ զուսպ են եւ որևէ միտեղ չեն արտահայտվի այդ կերպ, ինչպես արտահայտվում են մեր առողջություն, առողջություն, մեր լրատվամիջոցներում, մեր որոշ քարոզիչները եւ պաշտոնական ըստ որում քարոզիչները, այսա ինչ է ցույց տալի, նրանք ներքին կարգով եւ նալին են խփում եւ մեխին, բայց հրապարակային դաշտում դա հերքում են, դրա մասին չեն խոսում, շատ զգուշավոր են, երբեք նրանք չեն բարձրաձայնի իրենց համակրանքը ուկրաինացիների եւ հակառակը հակակրանքը ռուսների նկատմամբ, երբեք ոչ թուրքական մամուլում դուք դա կտեսնեք, ոչ ադրբեջանական, որ հրապարակայնորեն բարձրաձայնեն իրենց սիմպատիան կամ սիմպատիաները կամ անտիպատիաները, ոչ, նրանք շատ զուսպ են, բայց գործնականում իրանք իրենց համար հնարավորություն են թողնում, որ այս կամ այն զարգացման դեպքում իրենք հաղթող դուրս գան։ Իրենք լինեն հաղթողի հետ, ավելի ճիշտ։ Հաղթող, եթե ռուսները հաղթեն, իրենք կասեն, բո մենք միշտ էլ համակրել ենք ձեզ ռուսներին։ Եթե ուկրաինացիները հաղթեն, կասեն, իհարկե, դե մենք միշտ էլ ձեր կողմ ենք եղել, այդ ռուս ֆաշիստների դեմ ենք եղել, անպայման կասեն։ Հետ չկասկածեք։ Բայց այսինքն դրանք միշտ իրենց քաղաքականությունն ավանդական, նրանք միշտ ոտի տեղ են թողնում, որպեսզի միանան արդեն վերջում հաղթողին եւ իրենց բաժինը փախցնեն, այդ այսպես ասած հաղթողի տրիումֆի սեղանից։ Իսկ թե ով կհաղթի, սա ռուսական լավ արտահայտություն, բաբուշկինա դվես կասալ ասմա, դա ով կհաղթի, դա շատ, իսկ ես կարող եմ վերլուծել այդ հարցը, եւ այդ վերլուծությունը ցույց կտա, որ այդ կանխատեսումը, որ Ռուսաստանը պարտվելու է, ջախջախվելու է առավել եւս, ոչ միայն պարտվելու, նախ դա բացառվում է, որ Ռուսաստանը ջախջախվի, բացառվում է, որտեւ այդ փի դեպք չի կարող տեղի ունենալ, որ միջուկային գերտերությունը ջախջախվի, միջուկային տերությունը ջախջախվի մի երկրի հետ պատերազմում, որը միջուկային զենք չունի, դա բացառվում է, դա ձեզ ցանկացած մի ռազմական մասնագետ կասի, որ դա բացառվում է, ինչի՞ եք դուք խոսում մի բանի մասին, որը ընդհանրապես բացառվում է, Ռուսաստանը չի ջախջախվելու, հասկանում եք, չի կարող ջախջախվել, որտեվ միջուկային գերտերություն է, նրան Ռուսաստանին կարող է ջախջախել, այդ էլ հարցական է, Միացյալ Նահանգները, եթե ուղղակիորեն մասնակցեն իրենց զենքով, դա էլ է հարցական, մեծ հարցական է, պարզ պետք է դրա մասին խոսել, նա չի ջախջախվի, նա կարող է թուլանա, մեծ հաշվով այս պատերազմը երկու ժողովուրդները երկուսին էլ թուլացնելու նպատակով է, այսպես ասած, նախաձեռնվել կամ հրահրվել այս պատերազմը, երկուսին թուլացնելու, երկուսին, երկուսն եք, ուկրաինացիներին վերացնելու, Ռուսաստանին թուլացնելու, սա է մեծ հաշվով, դա մեծ ձեռնտու է, թե ձեռնտու չի, նա սկսենք նրանից, որ այդ հիմար դատողությունները անելու փոխարեն, թե ով կպարտվի, ով կհաղթի, որ Ռուսաստանը կարող է ջախջախվել,
Aveli ճիշտ կլիներ, եթե մենք մտածեինք այն մասին, որ մենք պետք է լինեինք այն դերում, որում հիմա Թուրքիան է. Մենք դարավոր կապեր ունենք եւ ուկրաինացիների հետ, ինչու, որտեղ էս որ Զելենսկին ասում է, որ իրանք են Կիևյան Ռուսիայի հոգե ժառանգները, իրենք ուկրաինացիներն են հոգե ժառանգները եւ վկայակոչում է Վլադիմիրին, Վլադիմիր Կրասնե Սոլնիշկը, առաջի առաջինը քրիստոնեություն ընդունեց. Բայց Վլադիմիր Կրասնե Սոլնիշկը, նրա կինը, Վլադիմիր Իշխանի, Կիևյան Իշխանի կինը, կնյաց Վլադիմիր, ուրեմն Բարսեղի քույրն էր, Հայուհի Աննան, ուրեմն Սլավոնների լուսավորիչների Կիրիլի եւ Մեֆոդիի, ուրեմն ուսուցիչը Լևոն Հայներ, Լևոն մաթեմատիկոսը, Կոնստանտինոպոլի համարսարանի ռեկտորը, հայտնի փիլիսոփա, նրա աշխատությունները չեն պահպանվել, բայց հայտնի է դա, եւ սլավոնական աշխ բոլորը գիտեն, որ նա էր ուսուցիչը նրանց լուսավորիչների, հասկանում եք, Կիրիլի եւ Մեֆոդիի. Այսինքն դարավոր կապեր են մեզ կապում, դարավոր կապեր են մեզ, էլ չեմ ասում, որ Լվովը հայերն են կառուցել, դարավոր կապեր են մեզ կապում, եւ ինչու պետք է Թուրքիան լիներ միջնորդ ռուսների եւ ուկրաինացիների հաշտեցման գործում? Մենք պետք է դա լինեինք, մենք, դա մեր դերակատարությունը, եւ դրա հաշվին մենք կստանայինք այդ քաղաքական դիվիդենդները, որոնք այսօր Թուրքիան է ստանում, դա մեր իշխանությունների գավառամտության հետևանքն է, մեր իշխանությունները գավառամիտ են, հետամնաց, գեղցի են, պարզ ասեմ, դրա համար այս մարդիկ մասշտաբային մտածելակերպ չունեն, փոխանակ իրանք կառուցեն իրանց քաղաքականությունը, ուրեմն այս երկուսին հավասար բուծուր Թուրքիան, այսօր անում է այն, ինչը մենք պետք է անենք, մենք իրավունք ունեինք անելու, մեր առաքելությունը դա պետք է լիներ, մենք պետք է այդ խաղաքարտը մեր ձեռքը վերցնեինք, եւ մենք պետք է այդ խաղաղարարության կոնի տերը լինեինք, եւ իմիջայլոց ասեմ, Ռուսաստանը մեզնից էր ակնկալում դա, եւ ինչու ոչ, նաեւ եվրոպական աշխարը, շատ արևմուտքը շատ դրական կընդուներ Հայաստանի այդ դերակատարությունը, որը բխում է մեր քաղաքակրթության ակունքներում լինելու, քաղաքակրթության ակունքների այսպես ասած ակունքներին կանգնած լինելու մեր պատմական առաքելության հետ, որ մեր ազգը եղել է քաղաքակրթության օրյանը համաշխարհ, սա ինչու չարվեց, որովհետև գավառամիտ են եւ հետամնաց, եւ այսօր ես մի ուրիշ բան ասեմ, որ ասում են Ռուսաստանը պարտվելու է, նախ պատմական պատմություն այդ մարդիկ ուսումնասիրել են, ուրեմն հոկտեմբերյան հեղափոխությունից հետո իսկ այն ինչ կատարվում է այսօր աշխարհում իր հետևանքների առումով, նման է հոկտեմբերյան հեղափոխությանը, որտեղ սա իսկապես մի այն, որ Մայրի դա ասում էր, ուրեմն ոնց էր, 10 օրը, որոնք ցնցեցին աշխարհը, ուրեմն համենայն դեպս այս իրավիճակում պարզիցել պարզա, որ աշխարհը վերափոխվում է, եւ այն ժամանակ, երբ հոկտեմբերյան հեղափոխությունից հետո Ռուսաստանը հայտնվել էր լիակատար մեկուսացման մեջ, չէ՞, հեռավոր արևելքից Կալչակի հետ միասին գրոհում էին, եւ դա ավարտվեց Բրեստի պայմանագրով, որը իմիջիայլոց նվաստացուցիչ էր Ռուսաստանի համար, ինչպես նվաստացուցիչ էին այս Մինսկի համաձայնագրերը եւ դրանց բանակցությունները Ուկրաինայի շուրջ, դա էլ էր նվաստացուցիչ համեմատություն կարելի անցկացնել, բայց հիմա Ռուսաստանը այն երկիրը չի, ինչ որ այն ժամանակ էր Ռուսաստանը, բացի դրանից այն ժամանակ լիակատար մեկուսացում էր, ազգերի լիգան չէր ճանաչում, այսօր Ռուսաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, այսօր Ռուսաստանը ունի
Ունի դաշ գործընկերներ, որոնք շարունակում են իրենց զարգացնել հարաբերությունները, միջուկային գերտերությունա, ունի գործընկերներ իդեմը Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի, այսինքն մեկուսացված չի։ Այսօր ունի բանակ, այն ժամանակ բանակ չուներ, բանակը քայքայված էր։ Այսինքն այն ժամանակ 20-ական թվականներին Ռուսաստանը կարողացավ ինտերվենցիային դիմակայել, ուղիղ ինտերվենցիային բոլոր կողմերից կարողացավ, բայց ինչու պետք է հիմա չկարողանա եւ պետք է հիմա ջախջախվի, բայց դա խելացի մարդու պատկերացում է, որ Ռուսաստանը կարող է ջախջախվել, որ նստած այդ հարցը քննարկում են եւ լուրջ դեմքերով են քննարկում, հասկանում եք։ Փոխանակ այսօր մտածեն այն մասին, որ մենք իրականում կարող ենք մեր այսպես ասած փայ օգուտը քաղեինք այս խառնաշփոթի մեջ եւ կարողանայինք դրա միջոցով սպիացնել այն վերքերը, որոնք ստացանք 44 օրյա պատերազմի ընթացքում։ Միովին համապատասխանելով հետ ուզում եմ ասել, որ քարտիկները կիսվում են նաեւ վերջին շրջանում ավելի հաճախակի հնչող հոկտեմբերի 27-ին առաջվող գործի։ Մասնավորապես ես հիշում եմ ձեր երկխոսությունը Տարոն Սահակյանի հետ, իմ երկխոսությունը Արմեն Չիբուխչյանի հետ, հակագնիր քարտիկներ արտահայտվեցին պաստորին, չէ՞, այդ հարցի վերաբերյալ հոկտեմբերի 27-ի, այ որպես քաղաքագետի ես կուզենայի դուք սա փորձեիք նույնպես ամփոփել։ Հոկտեմբերի 27-ի ոճրագործությունը, դրա աշխարհաքաղաքական ենթատեքստերը եւ շարժառիթները ուղղակիորեն պայմանավորված են այն հանգամանքով, որ հոկտեմբերի 27-ը 99 թվականի իրականացվեց այդ սպանությունները չեչենական, ռուս-չեչենական պատերազմի ֆոնին։ Եվ այն իրավիճակում, որ ուրեմն Բաքվում Բաքվի միջոցով Թուրքիան զենքեր էր մատակարարում չեչենական ահաբեկիչներին։ Եվ այդ զենքերի մատակարարումը ուներ իր հովանավորին Կրեմլում, իդեմս Բարիս Բերեզովսկու։ Սա փաստ է։ Հետո արդեն Բարիս Բերեզովսկու մերձավորը, այդ Լիտվինենկոն, որը գտնվում էր եւ նրա կարծեմ Ախրանայի ներկայացուցիչներից մեկը, Լոնդոնում այդ հայտնի վկայություններն ա տվել, թե իբր դա կազմակերպվել է Կրեմլի կողմից։ Նո միշտ իրական կազմակերպիչները փորձում են կեղծ հետքեր թողել։ Արդյոք դա Պուտինյան աշտարակներ Կրեմլում, որտեղ Պուտինը այն ժամանակ դեռ իշխանության տերը չէր Ռուսաստանում։ Այո, վարչապետ էր, բայց իշխանության տերը չէր։ Իսկ Բարիս Բերեզովսկու դերակատարությունը հայտնի էր այդ տարիներին, եւ այստեղ է, որ հարց է առաջանում, թե ուրեմն որքանով է ճիշտ դա վերագրել, կամ ուրեմն արդյոք հիմնավորված է այդ փորձը վերագրելու, եթե դա այդ այսպես ասած վարկածը հիմնվում է Լիտվինենկոյի վրա, իսկ Լիտվինենկոն Բերեզովսկու մերձավորն էր, բնականաբար այստեղ պետք է հաշվի առնել, որ միշտ իրական կազմակերպիչները իսկապես կեղծ հետք են փորձում թողնել։ Իսկ Բերեզովսկու կապերը Բաքվի հետ եւ հետարքությունները Ադրբեջանով հայտնի են։ Բացի դրանից հայտնի է, որ 2000 թվականին Բաքվում կազմակերպվել էր մահափորձ Պուտինի դեմ։ Ինչի մասին Պուտինը ինքն է ասում Կանդրաշովի Կանդրաշովին տրված հայտնի հարցազրույցի ընթացքում, մեծածավալ հարցազրույցի ընթացքում նա իսկապես հաստատում է, որ իր դեմ տեղի էր ունեցել մահապորձ 2000 թվականին։ Այդ մահապորձի հանգամանքները առայսօր պարզ չեն, եւ իմ տեղեկություններով Նարիշկինը, երբ եղել է Բաքվում, ես վերջերս, երբ եկավ Երևանի հետո Բաքու, Բաքվում այդ հարցը էլի քննարկվել է, որ այդ կազմակերպիչների բացահայտման, այդ մահապորձի կազմակերպիչների այդ գործը դեռ չի
avartvel. Ես ինչու եմ զուգահեռ տանում, գիտեք, այդպիսի իրադարձությունները, եթե տեղի են ունենում տարածաշրջանում, մեկը մյուս հետ շահկապված են, հոկտեմբերի 27, Դեմրչյանի և Վազգեն Սարգսյանի սպանությունը, մի կողմից, մյուս կողմից 2000 թվականի Բաքվում Պուտինի դեմ մահափորձը. Երկու դեպքում էլ Բերեզովսկու ուրվականը կարծես երևում է այդ իրադարձությունների հետևում և այդ վարկածը հատուկ ծառայությունները և քրչական մարմինները պարտավոր են ստուգել ամենայն պատասխանատվությամբ և այստեղ է, որ մենք պետք է նաև ասենք հետևյալը, ես դուք վկայեք օջիկ Արմեն Չիբուկչյանի ելույթն ու պետք չի Պոլ Գոբլի դափնիները վերագրել մեկ ուրիշին։ Պոլ Գոբլը դա հայտնի մասնագետ է պետ դեպարտամենտում աշխատած, իմ միջայլոց իմ ընկերն է, և ես պարտանում եմ դրանով, Facebook-ի իմ ընկերների մեջ է, և մենք Messenger-ով երբեմն մտքեր ենք փոխանակում։ Եվ ես շատ պարտանում եմ, ինչպես նա, ինչպես վերլուծաբաններ ամերիկյան, Դմիտրի Սայմսը, Արիել Կոենը, իմ ընկերներն են Facebook-յան, և ես ասեմ, որ Պոլ Գոբլը շատ հայտնի մասնագետ, բացի դրանից, մինչև կամ զուգահեռաբար Պոլ Գոբլի հետ միասին այդ տարածքների փոխանակման թեմայի վերաբերյալ արտահայտվել է, և բավականին հստակ Անդրեյ Սախարովը, Անդրեյ Դմիտրիևիչը այն ժամանակ առաջարկում էր լուծել Ղարաբաղյան պրոբլեմը տարածքների փոխանակման միջոցով, զուգահեռաբար Պոլ Գոբլի հետ, Գոբլը որպես վերլուծաբան մասնագետ, իսկ Անդրեյ Սախարովը որպես խաղաղության, Նոբելյան խաղաղության դափնակիր, այդ նույն տեսակետն էր արտահայտում, այսինքն այդ տեսակետը գալիս է 90-ական թվականներից, և վերագրել դա Ռոբերտ Քոչարյանին, ով իր նամակը գրել է, եթե ես չեմ սխալվում, 2006 թե 5 թվականներին, Էրդոգան, Էրդոգան, Գյուլին, չէ, Աբդուլլա Գյուլին, պատմաբանների հանձնաժողովի ստեղծման հարցով եւ այլն այդ թեմաների վերաբերյալ նամակով դիմելա, դա 2006 թիվն էր, իսկ տարածքների փոխանակման թեման շոշափում էր 90-ականներին, եւ 90-ականների սկզբից, որտեվ դեռ Պոլ Գոբլը դեռ պատերազմի ընթացքում է այդ առաջարկությունը առաջ քաշել, և վերագրել դա ամերիկյան տեսաբանի և նաև պետ դեպարտամենտի աշխատակցի վերլուծաբանի մասնագետի, դիվանագետի առաջարկությունը մեկ ուրիշին, իհարկե ճիշտ չի և պարզապես չի աշխատում, ինչ վերաբերվում է ուրեմն այն բանին, որ այդ տարածքների փոխանակման թեման կապված է հոկտեմբերի 27-ի, դա արդեն կարծում եմ, որ ապացուցված փաստ է, և ես պատրաստ եմ դա վերահաստատել, որպես Միասնություն Դաշինքի կախորդի անդամ և Կարեն Դեմրչյանի մերձավոր զինակից, որ իսկապես իհարկե դա հոկտեմբերի 27-ի հետ ուղակի կապված էր, և հետագայում ընդամենը մեկ տարի հետո Key West-ում այդ թեման իր հանգուցալուծումը ունեցավ, երբ Հեյդար Ալիևը համաձայնվել էր, բայց Իլխամը և նրա կինը Մեհրիբանը կտրականապես դեմ էին և չհաջողվեց այդ տարբերակը կյանքի կոչել, այսինքն այն տարբերակը, որը հիմա 44 օրյա պատերազմի արդյունքում մեզ էսօր, մեր վզին էսօր փորձում են փաթաթել, և արդեն փաթաթել են, կարծում եմ, որովհետև այն ժամանակ էլ խոսքը գնմեր Key West-ում, որովհետև հոկտեմբերի 27-ից հետո հասկացան, որ մեր ժողովուրդը
չի համաձայնվի եւ ոչ մի ճնշման չի ենթարկվի, մեղմացրեցին, ասեն, ոչ թե տարածքների փոխանակում, այլ միջանցքների փոխանակում։ Լաչինի միջանցքը փոխանակում ենք Մեղրի միջանցքի հետ։ Հասկանում եք, այն ինչ որ հիմա ասում է Իլհամ Ալիևը, դա պետք է որոշվեր Քիվեստում, բայց իր որոշումը բայց չհաջողվեց դրան հասնել եւ տեղի ունեցավ այն, որ հարցը հետաձգվեց փաստորեն 20 տարով։ Բայց այդ 20 տարվա ընթացքում Հայաստանը ուրեմն Հայաստանը այդ ժամանակ վատնեց իզուր եւ չկարողացավ պահպանել այն ռազմաքաղաքական հավասարակշռությունը, որը ստեղծվել էր Իմչայլոց, երբ 98 թվականին Ռուսաստանը 1 միլիարդ դոլարի անհատույց զենքա փոխանցել Հայաստանին, ինչը եւ օրակարգից հանեց Լևոն Տեր-Պետրոսյանի պատերազմ կամ խաղաղություն, այսպես ասած, թեման, որովհետեւ Հայաստանը ստանալով այդ 1 միլիարդ դոլարի անվճար անհատույց զինամթերքը կարող արդեն իսկ ունակեր պաշտպանվելու եւ ապահովելու ազատագրված տարածքների պաշտպանությունը։ Այսպիսով հարցը հետաձգվեց 20 տարով։ Այդ 20 տարվա ընթացքում մենք պետք է ապացուցեինք, որ մենք արժանի էինք, որպեսզի մեր վրա, մեր, այսպես ասած, մեր վրա խաղագումար դրվի։ Բայց մենք չապացուցեցինք, որ մենք արժանի ենք, որ մեր վրա խաղագումար դրվի։ Եվ դրա համար մեր վրա խաղագումար դնող չեղավ ոչ Արևմուտքը, ոչ Ռուսաստանը, ոչ ոք, որովհետև պաշտպանում են նրան, ով որ ունակա ինքն իրեն պաշտպանելու։ Նրան էլ պաշտպանում են։ Տեսեք, մենք անպայման առաջիկայում ձեզ հետ արդեն ունենք նախնական անպայմանություն, հոկտեմբերի 27-ի թեման շարունակելու ենք զարգացել, բայց հիմա ներքաղաքական հարցերին անցնենք, համառոտ խնդրում, քանի որ ժամանակը արագ անցնում է։ Այսօր երկրի վարչապետը ժողովրդավար է, թե ավտորիտար։ Շատ հետաքրքիր հարց եք տալի։ Իսկ ինչու՞ չեք մտածում, որ հնարավոր է լինել ժողովրդավար դիկտատոր։ Նա, ես ասեմ, նա ժողովրդավար դիկտատոր է, այդ դա հիմա այդ ընթացքի մեջ է։ Այսինքն, ինչ հասա նշանակում ժողովրդավարական դիկտատուրա, այսինքն իր բովանդակությամբ դա դիկտատուրա է, բայց իր ուրեմն իր գենեալոգիայով դա ժողովրդավարություն, այսինքն իր ձևավորման պրոցեդուրային հիմքերով դա ժողովրդավարությունը, այսինքն ընտրությունների միջոցով այդ իշխանությունը ձևավորվել, բայց իր բովանդակությամբ դա դիկտատուրա է։ Եվ Միչայլոց շատ հետաքրքիր բան է, չէ՞, այ ամենավառ դիկտատորներից եղել է Յոսիֆ Վիսարիոնովիչ Ստալինը, վառ դիկտատոր է եղել, էլի, իսկապես երևի թե համաշխարհային պատմության մեջ ամենավառ դիկտատորներից մեկն է եղել։ Նա ինչպես վարվեց, նա իր բոլոր ընկերներին իր շրջապատից հեռացրեց, իր Կամոյին էլ սպանեց, օրինակ միասին գնացել են, չէ՞, հիմա ոնց որ չէ, գնացել են, տարբեր գործողություններ են իրականացրել, հա, հատուկ կարգի Կամոյի հետ, նրան ոչնչացրեց, բոլոր Լենինի եւ իր զինակիցներին, հասակակիցներին, բոլորին ասպարեզից հանեց, հետո էլ ոչնչացրեց։ Մի քանի շարքով։ Զինովիև, Կամենև, Մյուսը, Տրոցկի, բոլոր դրանց փոխարեն բերեց գյուղացիների, այս Բիգնև Բժեզինսկին իր գրքում դա գրում է, Between two ages, America's role in technotronic era, այդ գրքում գրում է, բոլոր նա բերեց ջահել գյուղացիներ, Քրուշովի նման այդ կարգի մարդկանց բերեց։ Պատմությունը կրկնվում է։ Գյուղացիների, ինչ որ մարդկանց, ինչ որ ակտիվիստների, երիտասարդ թերուսների, այդ կարգի այն, ովքեր հեղափոխությունը իրականացրել է իր հետ միասին, նա բոլորին գլխատեց, շարքից անեց։
Դրանք բարձր որակի մտավորականներ էին. Լունաչարսկի, Տրոցկի, Զինովյև, Կամենև, դրանք բոլորը վար անհատականություններ էին իրեն հավասար։ Ոն բոլորին հանեց, բերեց այդ թերուսներին, այդ Խրուշով, Մրուշով դրանց դրեց բոլորը։ Սա դիկտատորի ոճ է։ Այ հիմա նույն ձևով վարվում է Նիկոլ Փաշինյանը։ Բոլորին Դավիթ Մաթևոսյանը ամենամտերիմ ընկերս, ովեց, ով իմացավ դրա մասին, կամ ինքը որևէ ձևով ահ հայտնեց այդ կապակցությամբ, այ ինչպես Ստալինի ժամանակ բոլոր այդ իր մերձավորները Ստալինի, իր ընկերները, խոշոր հեղափոխականները բոլորին գլխատեց եւ այլն առանց որևէ ձայնի ծպտունի, հիմա էլ էս բոլորը շարքից, հիմա որտեղ է Պետրոս Մաքյանը, չէ՞, մերձավոր մտերիմ միասին էին, որտեղ են այդ մարդիկ։ Եվ ինքը Նիկոլը մի առիթով ասել է հարցազրույցում, որ ես տեսեք ասել է իմ ընկերներին, որևէ մեկի տեղ չեմ տալի։ Այսինքն դրա այս դա ի՞նչ է ցույց տալի, որ սա գիտակցված մոտեցում է։ Հիշում եք այդ հարցազրույցը, ես իմ ընկերներին որևէ տեղ չեմ տալի, ընդհանրապես նրանց հեռու եմ պահում, ես ընկեր չունեմ, իմ ընկերը իմ ընտանիքն է, ընկեր չունեմ, ես ընկեր չունեմ, դիկտատորը երբեք ընկեր չի ունենում, հասկանում եք, դիկտատորի առանձնահատկությունը դա է, նա ունենում է կամակատարներ, նա ունենում է ենթականեր, նա ունենում է կամակատարներ, դրա համար Նիկոլը այսօր իր բոլոր ընկերներին, ովքեր իր համար ճանապարհ, այն բանը Միքայել Հայրապետյանը, վերջերս զրկվեց կուսակցությունից։ Այո, այո։ Այդ Միքայել Հայրապետյան իմպիչմենտի մեջ էր, չէ՞, նա Պետրոս Մաքյանը, ով ուր են դրանք, Նիկոլի կողքին են, ոչ, ինչպես Ստալինն էր գլխատում, վերացնում, հիմա դե վերացնել չի կարող, պարզ ժամանակները փոխվել են, բայց հեռու պահել դա իր ձեռքում է եւ նա դա անում է, եւ դա ցույց, դա ոչն է, դիկտատորի ոճը դա է։ Դիկտատորը չպետք է ունենա անկեր։ Ստալինը ընկեր չուներ։ Այո։ Ուներ ենթականեր, ում ինքը պարացնում էր։ Խրուշովին ասում էր, Նիկիտը, անուկը գապակա, հիմա բանը Փաշինյանը այդ իր այդ բաներին ասում է, մի հատ լպար արի, իշկույն դուս է գալիս, սկսում է պարել։ Այո։ Հա, մեկ էլ։ Եվ իհարկե դիկտատուրան սարսափելի բան է, ավտորիտար կառավարումը, որտեղ վերջում ավտորիտար առաջնորդները խելագարվում են, դա բնորոշ է իրենց, այսինքն դրանք հայտնվում են մենակության մեջ, լիակատար մենակության մեջ, եւ Նիկոլ Փաշինյանին դա է սպառնում, որ ինքը հայտնվելու է լիակատար, շատ շուտով հայտնվելու է լիակատար մենակության մեջ, լիակատար մենակության մեջ, որտեղ ինքը շրջապատված է հիմա մարդկանցով, բայց իրականում ինքը մենակ է, որտեղ ինքը ընկեր չունի, հասկանում եք, դա բնորոշ է դիկտատորին, բայց դիկտատորը ինքն է ընտրում իր համար այդ ճանապարհ, եւ դրա համար այդ մամուլի ասուլիս իմ մոտ շատ է տպավորվել, երբ որ նա ասել ես ընկեր չունեմ, ընկեր չունեմ։ Պարոն Ովանիսյան, ես շատ ցավում եմ, որ մեր ժամանակը ավարտում է, դե ամառային արձակուրդ է, մենք 17 օգոստոսին արդեն չենք հանդիպի եթերում, որտեղ ձեր հեղինակային ծրագիրը եւ ձեր այցը բաց TV-ի այսպես ժամանակավոր անկախ ամեն ինչից կդադարեցվի մինչև սեպտեմբեր, բայց դուք հավանաբար արձակուրդի օրերին մեզ հետ կապը կպահեք։ Իհարկե, իհարկե, եթե տա աստված որպեսզի արտարոց իրավիճակներ չլինեն, տա աստված որպեսզի մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները հնարավորություն ունենան այս ամենաշոգ ժամանակաշրջանում վայելեն մեր յուրահատուկ բնությունը եւ իրենց հանգիստը կազմակերպեն բարվոք պայմաններում, ինչ որ արտարոց իրավիճակներ չլինեն, որ մենք ստիպված լինենք ժամանակից շուտ վերադառնալ արձակուրդից, մենք էլ մեր հայրենակիցների հետ միասին մի քիչ հանգստանանք։ Ձեզ էլ առողջություն։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մենք այսօր հերթական անգամ ամառային արձակուրդներից առաջ հյուրընկալել էինք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Հմայք Հովանիսյանին, ով մեր շատ ցանկալի հյուրը լինելուց բացի նաև իր հեղինակային ծրագիրն է վարում բաց TV-ում։ Այսօր այսքանը, սպասիք նրան արդեն ամառային արձակուրդներից հետո, ցտեսություն։